շատ ադեմ մեր լուրջ հաջողության արգելքները մեկն է, անհաջողության պատճառները մեկն է, նախանցը, ինչու ինքը եւ ոչ թե ես։ Դեր իմ Աստված, Հիսուս Քրիստոս Աստված, դու երեք այսօր եւ հավիտյան նույնն ես, դու չես փոխված, Տեր քո քալսցյան հետ կապված, կաղոթեմ, որ Տեր, մեզ մի ամեն մեկը հսոր սպասումով լա, հոգիի հետ միապանված, որ կարենանք միշտ, օրվա ամեն պահում, ամեն ակնթարթին, Տեր, կարենանք ասել, Հիսուս եկ, թող ադիկա ցույց ըլա, որ մենք Տեր իմ Աստված միապան ենք քո հոգի հետ ամեն ժամանակ, ամեն ակնթարթին, որ երբ որ քո հոգին ասե, եկ Հիսուս, այն ադեն հարսնալ, ասե եկ, ուստի կխնդրենք Տեր, որ մինչև քո գալուստը օրտնված պահես մեզ, Տեր, որ մենք Տեր իմ Աստված ամեն ադեն երկենք օֆսաննա, ամեն ադեն մեր ճամփաները օրտնյալը լան, ու մենք ինքներս օֆսանայի պատրաստության մեջ ընկանք, որ միշտ երկենք ու հրճակենք Տեր իմ Աստված օրտնյալ է Տիրոջ անունով եկողը, հալելույա, հալելույա, Փառք ես Տեր, Փառք ես Աստված, Փառք ես Սուրբ Հոգի Աստված, որ հարսին կպատրաստես Տեր, Փեսայի հետ հանդիպմանը, որ մենք ասենք օրհնյալ է Տիրոջ անունով եկողը, հալելույա, օրհնենք քեզ Տեր, փառաբանենք քո Սուրբ անունը, մեծարենք Տեր, պատրաստվենք, սրբենք, մինչև քո գալուստը Տեր իմ Աստված, հալելույա, ողջ Փառքն ու պատիվը միայն ու միայն քեզ, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ամեն, ամեն, սրտանց օրհնե Տիրոջը, քո անձին ասե, օրհնե Տիրոջը, ով իմ անձ, եւ անոր բարիքները մի մոռնար, եւ անոր օրհնությունները մի մոռնար, եւ անոր մեծամեծ գործերը մի մոռնար, օրհնե Տիրոջը, ով իմ անձ, եւ մի մոռնար անոր բարիքները, Տեր, շնորհակալ ենք այս հիասքանչ օրվա համար, այս հավաքույտի համար, այս քո բանակիդ համար, Տեր, Տեր, կրճակենք պատրաստ ու կազմ քո գալստյանը, ընդմիշտ եւ հավիտյան, Հիսուսի անունով, եւ բոլորս ասինք, ամեն, շնորհակալություն, նստեք Աստծո քաղցր ներկայության մեջ, այսօր հրաշալի օր է, ոչ թե միայն, որ մենք բոլորով ենք հավաքված, այլ նաև այն բանի համար, որ Հիսուս մտավ Երուսաղեմ. Գիտեք, ադիկա հաղթական մուտք էր, ամեն, նստեք խաղաղության մեջ, օրհնեք իրար, եթե կողքինի Տեր չես հասցրած օրհնել, օրհնե իրեն, չես բարևած, ողջունե, ասեք, լույս քեզ տեսնողած, ով սպասումով եկեր Աստծո տուն, ես ինքս, Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, միշտ կսպասեմ, որ Տերը ինչ-որ բան մի դինե, մինչև հոսկալնալ, կաղոթեի, որ Տեր իմ Աստված, այն խոսքը, որ ես պատրաստել եմ քո հոգիդ օրհնությունով, քո հոգիդ առաջնորդությունով, կխնդրեմ, որ առաջինի իմ վրա ասե ու իմ կյանքս փոխվի, ու եթե այդպիսի բան մգա իմ կյանքի մեջ, որ քեզ չի փառավորեր, թող ադի հեռանա իմ կյանքից, ով եկեր ալավելի սրբվելու, ալավելի զորանալու, ալավելի հաղթական դառնալու, Փառք Հիսուսին ձեզ համար, կնշանակե, որ դուք ճշմարիտ քրիստոնյաներ եք, այսօր ծաղկազարդի օր է, Աստված հրաշալի խոսք ունի մեզի համար, հրաշալի խոսք ունի, ծաղկազարդի ադեն շատ մեծ բան կատարվեցավ այս երկրակունտի վրա, այս երկրակունտը դղրտաց ու հասկացավ, որ իր Տերը իրեն այցելեր է, բայց այն մտերիմ մարդիկ, ովքեր որ պետք է ընդունեին, ովքեր որ ժամանակին քարոզեր էին, ովքեր որ ժամանակին սպասեր էին ու սպասում քարոզեր էին, ադոնք փարիսեցիներն են, տպիրներն են, քահանաներն էին այդ ժամանակվա,
Չընդունեցին։ Չընդունեցին։ Միայն այն մտերիմ մարդիկ, աշակերտները, գյուղացիները, բարձ մարդիկ գբորային, ովսաննա, օրհնյալ է տիրոջ անունով եկողը, բայց այն մարդիկ, որոնք որ կկարոզեին Մեսիային սպասել, անոնք ուրիշ բան գսեին։ Եկեք տեղմը կա, միասին փառանք, Ղուկաս ավետարան 19-րդ գլուխ, 37-42, Ղուկաս 19, 37-42, Ղուկաս 19, 37-42, գսե, երբ ավելի մոտեցավ և ծիթենած լերան զարի վայրեն գիչներ, աշակերտներում բոլոր բազմությունն սկսավ ուրախությամբ աստված օրհնել բարձր ձայնով այն բոլոր հրաշքներուն համար, որոնք տեսեր էին, տեսակ ուրախությամբ աստծո օրհնեն, ու գսեին, օրհնյալ է թագավորը, որ տիրոջ անունով գուկա, երկնքի մեջ խաղաղություն ու փառք, բարձության մեջ, բազմության մեջ են փարիսեցիներեն մեկ քանիները ասին անոր, այս մարդիկ Մեսիային սպասող մարդիկ էին, Մեսիայի մասին քարոզող մարդիկ էին, անամբեր կսպասեին Մեսիային, բայց երբ Մեսիան եկավ, տեսեք ինչ էր իրենք, Մեսիան այցելեց, Հիսուս Քրիստոսն է Մեսիան, Փրկիչ Աստծո որդին, վարդապետ եկանսին, այդ քո աշակերտները հանդիման է, այդ քո աշակերտները հանդիման է, ասա չբորան, ձեզի գսեմ, Հիսուսը պատասխան տվավ ոսավ, եթե ադոնք լուր կենան, քարերը կաղաղակեն, եթե դուք հոս չկաք, չպաշտեք տիրոջը, քարերը կաղաղակեն, եթե որևէ մեկ պատճառով մենք տիրոջը չպաշտենք, գիտեք, աստված պաշտող քարեր ունի, հալելույա, ես ձեզի կսեմ, եթե ասոնք լուր կենան, քարերը պիտի աղաղակեն, ոստեղը տեղի կունենա միքսը, միասնությունը, հետաքրքիր բանի, աղաղակի ուրախության, ցնծության ու լացի, աս երկուք իրար հետ շատ քիչ կլա, որ դու ցնծաս, ցնծաս, վերջը լաս, ուրախության, ցնծություն ունենաս, վերջը արդյունքները թափես, հոստեղը Հիսուս գուլա, երբ մոտեցավ քաղաք տեսնելով, լացավ անոր վրա, եւ ասավ, «Կոնե այս օրվանդ մեջ գիտենայր քո խաղաղությունդ, բայց հիմա ծածկվեցավ քո աչքերդ»։ Գիշեր կխոսենք հոգևոր քույրերու մասին, տեսնող քույրերու մասին, տեսնելով տեսան Հիսուսին, որ կմտնե Երուսաղեմ, իրենց սպասած Մեսիան պետք է մտներ Երուսաղեմ, չճանչեցան, ատքան քույր էին, իր մասին քարոզողները չճանչեցան, չլա որ վաղը մյուս օր Հիսուս կա ու մենք այնքան անպատրաստ ենք, ասի անպատրաստության մասին է, դու հոգիդ այնքան վառ պետք է պահես, որ դու կարենաս հստակ սպասել տիրոջը և ճանչնալ տիրոջ ներկայությունը։ Գիտեք, շատ անգամ մենք կգործածենք այս արդարությունը, հսկացիր տիրոջ ներկայությունը, ինչ զորավոր էր, գիտեք, տիրոջ ներկայությունը ատքան չեն հսկան, ինչքան կճանչնան, եթե տունի հայրը, գերտատուն, տան անդամները կճանչնան իրենց հոր ներկայությունը, կճանչնան իրենց մոր ներկայությունը, մենք պետք է ճանչնանք մեր թագավորի ներկայությունը, որ մեր թագավորը մոտ է, մենք հոգիով պիտի սկանք, որ Տեր Հիսուս Քրիստոսի գալստյան օրը շատ շատ մոտ է, ամեն։ Բայց հարցում ունիմ ձեզի, ինչու այս լացը եղավ, ինչու Քրիստոսը լացավ, ինչու այդքան ուրախություն են հետո եկավ այս լացը, որովհետև չճանչցան անոր, որոնք քարոզեր են այդ մարդու մասին, այդ անձի մասին, սարսապելի է, գիտեք ինչ հրաշալի պահ էր, որ հոստեղը մարգարյական հարսն ու փեսան պիտի հանդիպեին, բայց հարսը գնայի գսե, ով է ասի, որ գուկա, երևակայեք, հարսանիքի օրը հարսն ու փեսան պետք է հանդիպին, դու գիտեք ինչ կան սպասված պահ է, չէ, որ իրար տեսնին, ատեներ թաքունը կպահեն, որ իրար չտեսնեն, մինչև որ զարդարված իրար տեսնեն, տեսնին ու ասանք, փեսան կճանչնա, բայց հարսը գսե, ով ես դու, ու բոլորը կողքեն, որ կաղաղակեն, կուրախանան այդ պահուն վրա,
Գսեն լրացուր իրենց։ Ինչու այսպես բան գնա ու հարցն է սողատ բանը։ Փարիսեցիներն ու տբիրները Երուսաղեմի ներկայացուցիչներն էին։ Երուսաղեմն ա տիրոջ հարցի խորհուրդ ունի։ Ու հանկարծ կդառնա ու գսե լրացուր։ Պապանցեցուր եւ Հիսուս կդառնա փեսան կդառնա գսե նայիր, ասի հարց փեսա հանդիպումն է։ Հարց փեսա հանդիպման ժամանակ։ Երբ որ լրությունը լա, հոնդեղ քարեր է գերեվի բայտին եւ աղաղակեն։ Բայց պատճառը ո՞րն է, որ աս մարտի գլրեցնեն։ Գիտեք։ Մեկ հատ փորձեք մտածել, ինչու գլրեցնեն։ Բացի ճանչնալեն, որ չեն ճանչնար, որ Եգողը Մեսիան է, Եգողը Փեսան է, չեն ճանչնար։ Մյուս պատճառը ո՞րն է։ Ամբողջ ավետարանական ճշմարտություն է։ 4 ավետարանի մեջ նա լաս պատճառը նույնն է։ Ինչու են աս փարիսեցիները ասանք տարակուսած ու ասանք միշտ մեջտեղն են ու միշտ գուզեն արգելք հանդիսացնել։ Միշտ պատճառը ի՞նչն է, գիտեք։ Ասեք, փորձեք գուշակել այսօրվա քարոզը վերնակիրը հենց ադեն։ Ականջ հետ մեկը սավ։ Միայն ինքը գիտեր։ Իրենը սերեմ ինչի մասն է այսօրվա խոսքը։ Նախանց։ Պատճառը գիտակ որն է, որ այսպիսի բան եղավ, լրացուր իրենց, լավ ցնցություն չէ, որով նախանց էին։ Ահա թե այս տոնի մեջ, ծակազարդի տոնի մեջ, սպասողներու սրտի մեջ ու չսպասողներու սրտի մեջ, ինչ երկու լեռու ծորի տարբերության բաներ կային։ Մեկը կաղաղակ է, մեկը իր հակուստը կան է, իսկ մյուսը կսե լրացուր, ասոնք ինչ են, չու կաղաղակ են։ Ովքեր են, քահանաները ովքեր են, անոնք են, ովքեր որ աստծո մասին խոսին։ Անոնք պետք է առաջին աղաղակեն, չէ՞։ Դուք պատկերացուցեք, ես հոստեղը քահանան եմ, ոչ թե կպատկերացնեք, այդպես էլ կա, ու դուք էլ քահանական ցեղ եք, այնպես չէ, որ տարբերություն կա, բայց պատկերացուցեք, փարիսեցիները, դբիրները առաջնորդներն էին, հանկարծ Հիսուս ոնդեղը կա, դուք ճանչնակ, ես չէ, դուք աղաղակեք, դուք ձեր հակուստները հանեք, փռեք իր ոտքերը տակ, ես հոստեղ ասեմ, լրացուցեք, ասոնք ինչու կաղաղակեն։ Ինչ սարսափելի վիճակի մեջ կլամ ես, չէ՞։ Նույն վիճակի մեջ փարիսեցիներն ու տբիրներն էին, առաջնորդներն էին, որովհետև գնախանցեին, ինչու, ինչ է նախանցը, գիտեք, հայրեն այնքան լավ լեզու է, այնքան բացատրողական լեզու է, այդ բարդ բառերը, այդ բաղադրյալ բառերը, որ կան, արմատները իրար փակծված, այնքան նախ անց, նախ եւ առաջ իմ անցը, նախ մեզի պիտի փառավորեն, կսե չէ Հիսուսը, կսե դուք դուրսը բարևները կփնտրեք, ողջույնները, որ փողոցի մեջտեղը պտտիկ, մարդիկ դառնան, կանս են, օրդն է, դուք ասիկա կփնտրեք, փարիսեցիներ ու տբիրներ, կեղծավորներ, գնախանցեին, որովհետև ադի իրենց գործն էր, այն գործը, որ Հիսուս Քրիստոսը կատարեց, այն գործը, որ Հիսուս Քրիստոսը կատարեց, փարիսեցիներն ու տբիրները իրենք, քահանաները պետք է կատարեին, ինչ կկատարեր Հիսուսը, կրնա կսեք, փորձեք ասել, ձեր տեղեն, կբժշկեր հիվանդներուն, կկերակրեր աղքատներուն, կոտրված սիրտ եղողներուն կբժշկեր, ահա ասավ եկա, քու կամքն ընելու ով Աստված, տիրոջ հոգինի վրաս է, օծեր է ինձի, աղքատներուն ավետարան տալու, սրտով կոտրված եղողներուն բժշկելու, ասեր Հիսուսի ծառայությունը, քերիներուն ազատություն տալու, ասի պիտի ունեին, տիրոջ հոբելանական տարին հրճակելու, ասի պիտի ունեին, բայց չէին ուներ, եկավ մեկը, որ կսկսի ունենալ, նախանցվեցավ, ահա տեսեք հիմքը, թե ինչու կպապանձեցնեինք, ասեն, ասի թող լրեն, թող այսքան աշխուժություն չլա, մենք ենք աստեղը դարձնողը, ինչ որ մեկը եկեր է մեր դիրքը մեզ մեկը խլե, մենք ենք հոստեղի բոսը, ինչ որ մեկը եկեր է, որում ոտքերու տակ հակուսներ, որը արժանի է փառապանության, 68-րդ Սաղմոսի պես, ահա հեծած եկողը, յահ է անոր անունը, ցնցացեք անոր առջև ասի, ինչ որ մեկը եկեր ասի կանելու,
Գասկնակ չէ։ Ինչ որ մեկը վերցուցել է իրենցը, իրենց պատիվն ու հարկանքը։ Ինչ է նախանձը, ուրիշի հաջողություններ են, բարեկեցություններ են, առավելություններ են եւ այլ բաներ են։ Չարությանը սկացում, անպարեհաճ թշնամականը սկացում, այլ անձի հաջողություններու անոր գերազանցության հետ կապված։ Գերատասելի այդ վիճակը, որ գտեսնի, որ մեկը ավելի գերատաս է, քան ինքը, կսկսե նախանձիլ։ Գրնալ ասես, այսօրվա թեման իմ համար չէ։ Ես նախանձի ինչ գիտեմ ինչ է։ Բայց ասեմ ձեզի գիտեք, ինձ մեզ սկսած, չկա այս աշխարի վրա, մոլորակի վրա մարդ, որը գոնե մեկ անգամ նախանցած չլա։ Եվ ես գիտեմ, որ ինչ որ տիրոջ հոգին կարաշնորթի այս եկեղեցի մեջ խոսելու, ուրեմն ճիշտ ժամանակն է։ Եվ ասիկա շատ կապակցված է այսօրվա տոնի հետ, որ այս տոնի հետ կապված մենք նախանց չունենանք, որովհետև նախանցը շատ վտանգավոր բան մնա։ Ու հետո մենք կունենանք իրար հետ սուրբ հաղորդություն։ Նախանցը կառաջանա համեմատությունեն հետո։ Թերարժեկության սկացում կամ ինքնավստահության բացակայության հիման վրա, ուշադիր եղեք։ Առաջին հերթին վնասելով սեփական անձի նկատմամբ հարգանքին։ Ինչպես կարաչան, երբ որ կսկսես համեմատել։ Չհամեմատես, որտեղ եմ դի առաջանա։ Հիմա այս փարիսիցիները, մենք որ ասանք տեղը մը գմտնենք, մենք մի զիասքան լավ չենք սկարա, լասոր նայր։ Ճուղերը կփռնեն ոտկերու տակ։ Օ, դեր քիչ է իրենց հակուստները։ Եգուր վրայով անցիր։ Հմ։ Միայն մեկը չեր նախանցեր ոտտեղ երևի։ Ավանակը։ Գիտեք ինչու։ Անմիջապես իր ոտքերը տակն էր, որ գփրվեին այդ հագուստները, որտեղ Հիսուս ավանակի վրա հեծած գուկար։ Ավանակը պահում իրեն լավ գսկար։ Մենք այս մասին ժամանակին խոսեր ենք, որ չէ լավ, որ Հիսուսի պատճառով մենք մեզի լավ սկանք, բայց չսկանք, որ առանց Հիսուսի մենք ավանակ ենք։ Այնինչ գովաբանությունները, որ մենք կրնանք ստանանք մեր հասցեին, մեր տաղանդներու հետ կապված, միայն չմոռնանք, որ առանց Հիսուսի մենք ավանակ ենք։ Ոչ առավել, քան ավանակը։ Այդ ավանակը պետք է սկա, որ այդ օֆսանաները, ասանք է, չէ՞ գլուխ ավանակի, դիմաց գնայի եւ գերտա։ Այդ օֆսանաները, այդ օրտնությունները, այդ աղաղակները իրեն չեն պատկանիր։ Սիրելի քրիստոնյաներ, ոչ մեկ ծափարություն եկեղեցի մեջ, ոչ մեկ գովաբանություն եկեղեցի մեջ միզի պիտի չպատկանի։ Երբ որ դուք հայտնություն կստանաք ծապ կուտակ, ադի մեզի չի պատկանիր, գիտեք, չէ՞, ադի կպատկանի հայտնություն տվողին։ Դուք ուրախանաս, երբ որ օթաչուն օթանավը գիչեցնի, կնստեցնի հաջողությամբ բոլոր օթանավի ժողովուրդը, բոլոր կծափարեն, որու կծափարեն։ Օթաչուին, չէ՞, որ կսեն ինչ լավ է, որ դու բերեցիր մեզի հասուցիր տեղ։ Ինքնակրնա շնորհակալությունս է, շնորհակալություն Տեր, ինչ որ խելք տվերես, իմաստություն տվերես, ուժ տվերես, որ ես օթաչուն օթանավա հանկիստ նստեցնեմ։ Ամեն։ Ձեզի որևէ մեկ գովասանք, որ գուդան, գիտեք որու կպատկանի ադիգա։ Մեկին տվեք տիրոջը։ Ամեն։ Փառք տիրոջը։ Ուրեմն նախանցը կառաջանա համեմատությունեն հետո։ Թերարժեկությանը սկացումի, թերարժեք կսկաս քեզի։ Կհամեմատես ու թերարժեք կսկաս։ Օ, աս ինչպիսին է, իսկ ես բազմագետ։ Թերարժեկության սկացումի կամ ինքնավստահության բացակայության։ Դու ինքնավստահ չես, ադի բացակայ է կովդ։ Վստահ չես քուժերով վրա, իսկ դիմացին գտեսնես վստահ էր ուժերով վրա։ Առաջին հերթին այդպիսով դու կվնասես քու անձիդ հանդեպ հարգանքը, երբ որ դու ինքնավստահ չես, դիմացին դա քեզի չի արգեր։ Մտածեք այս խոսքի շուրջ։ Դու քեզի չես հարգեր, երբ որ ինքնավստահ չես։ Սանք կմկմալով բան, եղիր վստահ, դու աստծո որդի ես։ Որպես հավատացյալ, երբ որ Հիսուս Քրիստոսի մասին կքարոզես, որ դիմացիները ինչքան լավ էր ուրբաթորը, եղբայրը, որ խոսեցավ, ասավ, ասալ անոնց մեա տեղը մեջբերում հրավ։ Շատերը կուքան եւ ցեզի համար կսեն ասալ անոնց մե, որոնց մե, ադ աբաշխարածներեն է։ Ու դու նոնդեղ ինքնավստահությունդ կկորսնցնես։ Հա, բան, մերը քեշտեղ չենք երթար գոր։ Ոատ չէ մեր երկացած դեղը, ասենք սկսես բանն էլ։
Ուղղակի թերարժեքությանը զգացումը դիմացինդ արդեն կսկսի իշխել։ Հա, գերտասած տեղերը, հա։ Տեղին է այս վկայությունը, որ եղբորը, երբ որ իր նախկին հին ընկերսերը դունալ սկսեր է սատ եկեղեցին երթալ, դունալ դարձեր է հավատացյալը սերը, այո, ես ալ դարձեր եմ, ատ պատճարով ատ մյուս ընկեր ապաշխարերը, ու հետո խոստովաները կսե, երբ որ քեզի հարց տվի, այնքան հզոր ձևովը սիր, այնքան վստահ ձևովը սիր, որ գսե ես սկացի, որ ոստեղ զորավոր պամը գա, ուրեմն ես ագուզեմ ձեզ մելնամ, ատանք զորավոր եղեք դուք, ամեն, Փառք Հիսուսին, հրաշալի տեղ է Հովսեփի եւ իր եղբոր պատմությունը Աստվածաշունչի մեջ. Հովսեփը հանգարց եկավ ինչ որ գույնսկույն հագուստներով. Այնքան արտիական է Աստվածաշունչը, մարդիկ կան 25 գիրք է, բայց Աստվածաշունչը 22-րդ տարը դեռ չի եկած, բայց Ադորնալ գծալե, ամեն, Ադորալ կնվաստացնի 21-րդն ալ, 22-րդն ալ, ինշալլա 23-ն ալ. Աստվածաշունչը արտիական է միշտ, ասե միշտ։ Փառք ես Տեր։ Հովսեփ եկավ իր գույնսկույն հագուստներով ու հանկարծ եղբայրները տեսան, օ, ասի ինչ գույնսկույն հագուստներ են։ Դրանցից տեսար ինչ հակվեր է։ Ասոր քշած օթոն, ասոր հակու գաբ, այսոր ինչ կա, ինչ էր Ադորանը, Adidas, Nike, մեկ հատ բամը գուզեմ հիշել, երկու անունով է, ադի անպայման պետք եսեմ, Calvin Klein, հիշեցի, որովհետև պատմություն մի եղեր էր, եղբայրը մի եկեր էր, մտեր էր, եկեղեցի, այդ ամեն Փառքն ու պատիվը, ամեն Աստու ներկայությունը չէր տեսած, քարոզիչի վրայի Calvin Klein-ը տեսեր էր, սերեր ուրմն չեմ կար այլևս եկեղեցի, ասան գնել ես կուկա, աչկերուս արդայությունը կրնակ կարդալ։ Եվ քարոզիչները մեկն ալ խոստովաները, գիտես ատի կեղծ Calvin Klein-ը, բայց չէ որ ոնդեղը գեցած ես, քեզի կմտածեն, վաո մեն, հետո թեկուս սենք տենձի Calvin Klein-ը նվիրեր են, որ վրաս տեսար, այլևս դից կես երթաս ոստեղ են, դու չես ուզեր որ ես լավ հակվիմ, մեկ հոգի գուզե, մյուսները բոլորը նախանձեցան, ով գուզե որ ես Adidas հակվիմ, ժողովուրդ մի ուզեք, Adidas ուզեք, գսկակ ինչ բան է նախանցը, ան ժամանակ Հովսեփի եղբայրները նախանցեցան, մինչև որ տարին ծախեցին իրեն, անորս կեստ ավելի լավն է քան իմը, անոր ինքնաշարժը ավելի լավ է քան իմը, մեկ հատ ավելի իրեալ հարց կա, ինչու ինքը է ոչ թե ես, նախանցս հետո ինչ գուզե թողլա, յաու, թող առաջինը ես Մերսեդես քշեմ, հետո ինքը Volkswagen, չկա մեր մեջ այսպիսի բաներ, դա չէ, գխնդակ, բայց վերջը պիտի լակ, նախանցը մեծ թագարդ մնե, որ ամեն մեկուս գուզե որ ինանք մեջը, նախանցը կսկսի մեր ներսը, երբ մենք հեռու կլանք Աստծո հետ մտերմությունը, ուստի մեր հոգին կբարբվի, դադարք կլա, բարապ կլա Աստուծո մե, ու այնադեն ուրիշ բաները կգրնա մտնել, նախանցը կգրնա մտնի այն ժամանակ, երբ որ հոգիդ բարապ է Աստծո ներկայությունը, երբ որ դու Աստծո հետ մտերիմ ես, նախանցը տեղ չունի, գթակ է, բայց դու կհեռացնես իրեն, նախանցը կկուրացնե մարդուն և կստիպե մտածել, որ իր հաջողություններու պատճառը մեկ ուրիշն է, անհաջողություններու պատճառը մեկ ուրիշն է, գլսեք թե չէ, նախանցը կկուրացնե մարդուն, ինչ մասին կխոսեին քանի ծառայություն առաջ, հոգևոր կույրերու, հա, կնախանցեն, անոնք շատ դյուրին կնախանցեն, նախանցը կկուրացնե մարդուն և կստիպե մտածել, որ իր անհաջողություններու պատճառը ասինչ եղբայրն է, անինչն է, ինքը չլարն է, ես ասան գնեի, ինքն է ամեն հանցավորը, եղբայրները օրինակ, կդակ ստացեր են, մեկը ստացեր է, մյուսը ոչ, ինքը չլարն է, ամենը ինձի գլար,
Նախ իմ անձս, հետո մնացածը։ Լսեք այսպեսի արդայդություն, որ ժողովուրդը գսեն, ինձ մի հետո թեկուս ճերեղեղ։ Կարևոր ես լավ ապրիմ, թե իմ թոռներուն, ծոռներուն ինչ կլա։ Ինչ գուզե թողլա։ Շատ մարդիկ իրենց անձնասիրության պատճառով որոշում կկայացնեն, չեմ մտածել, որ իրենց թոռը իրենց երեխայի երեխան է, իրենց երեխայի ցավը կլա, եթե իրենց թոռը ցավ ունենա։ Գլսեք թե չէ։ Դուք մտածեք ձեր թորի մասին, մի մտածեք, որ ինքը հասկական չէ ձեզի։ Ասե իմ թորը ինձի հասկական է։ Թորիդ երեխան ինչ կլա կլա, չէ։ Բայց չէ որ քու երեխային է դե ինքը։ Մեկը թորնիկիդ մասին մտածե։ Լավն է թե վատ է։ Ով կան տատիկներ, պապիկներ, թող ձեր բարձրացնեն ոստեղը։ Մեծ հայրեր, մեծ մայրեր, ձեր թորնիկին սիրեք, գուզեք որ ինքը ցավ ապրի։ İrenc երեխային եթե վատը լա, ձեր թորնիկը ցավ կապրի, երջանկություն հրճակեք իրենց կյանքի մեջ։ Աստվածապաշտություն հրճակեք իրենց կյանքի մեջ։ Մի նախ անցեք, ասեք, ինձի լա մնացածը կարևոր չէ։ Նախ իմ անձս։ Նախանցող մարդիկ ունին ցածր ինքնագնահատական, իրենք անպայման ինչ որ մեկու մեծ կտեսնեն։ Հաջող մրցակցության մեջ են դիմացինի հետ։ Եվ ասալ գուքը համեմատություն են։ Հարկավոր է վերահսկել մտքերը։ Մտքերը որ քեզի կան, ինչպես կուքա նախանցը, սկիզբը մտքեր են, տեսար ասոր։ Եկավ այդ մտքը, ինչ որ մեկու վրա կետրոնացնելու համար, դու պիտի չկետրոնանաս այդ բանի վրա, դու պիտի կետրոնանաս Հիսուսի վրա այդ ատեն։ Ասես Տեր Հիսուս, շնորհակալ եմ ինչպեսին, որ ես կամ։ Տեսար ասոր մազերը ինչ երկար է, ինչ նիհար է ասի, մտքիդ մեջ եկավ, ինչ նիհար է, ու բոլոր քերերը գսեն, Հայր ասոր նայր, ինչպես կվազեն, այր ա, գամ մեծահասակները, փոքրահասակներուն, նայր ասոր էլ, աստիճանները ինչպես գել է, 50 տարի առաջ էր, որ ես ասան գել էի։ Մարդիկ նախանձը կպաժնեն երկու մասի, կրնակ կուշակեք, չար և բարի, որն է բարին, կրնակ ասեք։ Մեկ այդ բարի նախանցի օրինակ բերեք։ Բարի նախանցից տունը, նախանցից բայց բարի, նստեր ես ոստեղ, ես մտքիդ մեջ, բայց բարի նախանց ալ կա, չէ, մեկը լավ գուսանի, ես ալ գուզեմ ուսանիմ, ես բարի նախանց եմ ուրեմն։ Իմ տատիկս ինձի խորհուրդը, բարի նախանց պիտի լաս։ Իսկ ասի, հա, ճիշտ է։ Տեսնես որն է այդ բարի նախանցը։ Դեմքը դա այսպես է, դուր ավար։ Ուխ, մեռնիս տուն, այդ Մերսեդես որտեղ են քեզի։ Իմս լադա է դեր, ու բարի ես, չէ դու։ Հրճակ հետս միասին, ասե, բարի նախանց չկա։ Համացայն ես։ Հարցում ունիս։ Իսկ ասանք, եթե լա, իհարկե ասի բարի նախանց է, չէ։ Չկա այդպիսի բան, սիրելներ, ամեն ինչ գուքա համեմատություն են։ Նախանցողը կսկսե քննել Աստծո գործերը, որու է Աստված տված, որու չէ տված, որքան տվեր է հաշվելու կսկսիս։ Նա անկստանաս, երբ որ կհաշվես, տեսնես քուքը շատ է։ Խնդացեք, վերջը պիտի լանք։ Կհաշվես, չէ, իմը շատ է։ Համացայն եք, չէ դես։ Ադոր պատճառով, համեմատելու պատճառով, որ դու կսկսիս Աստծո հետ կռիվնել, նախանձը կանկատ ապստամբություն է Աստծո դեմ, անոր կամքի և անոր արդարության դեմ։ Ինչու ասոր ասքան տվեր ես իսկ ինձի ոչ։ Ինչու են ասոր աչկեր կանաչ իսկ իմը, չեմ ալ գիտեր ինչ գույն։ Դու յունիք ես, մեկը չգիտեր քո աչկերու գույնը ինչ է։ Ինչու չես կետրոնանար քու յուրահատկության վրա, կետրոնանաս անոր կանաչ աչկերու վրա, ու կապստամբես Աստծո դեմ, անոր արդարության ու բարի հաճելի ու կատարյալ կամքի դեմ, Աստծո կամքի ինչպիսին է, բարի հաճելի ու կատարյալ։ Չէ՞ որ սիրելիներ, առաջին մարդասպանությունը այսօրվա թվածս պատճառներու հիման վրա եղավ, համեմատելու,
Թեր արժեքությանը սկացումի, որ Կայենը, երբ որ տեսա, որ օ, ինչու ասանք եղավ, իգուր հաջորդ անգամ ես ալ այնպես ասեմ, որ իմն ալ ընդունվի, երկու եղբայր զոհ մատուցեցին, երկուքը ինչ-որ բան արի, մեկը հաջողեցավ, մյուսը ոչ, երկու քան անգամ պայքար է, որ հաջողիս, ու մի կետրոնացիր իր վրա, կետրոնացիր քու վրա, ինչն էր պատճառը, որ չհաջողեց արդուն, կարելի է, չէ՞ այսպես անել, տեսար, մեկը կհաջողի, իսկ դու ոչ, կետրոնացիր պատճառներդ վրա, ասա Տեր Հիսուս ցույց տուր, աչքերս լայն պատսպոր, տեսնիմ, սիրելիներ, այսօր այնքան զորավոր է այս խոսքը, որ շատերը պիտի ազատագրված երթանոս տեղեն, ու շատերու կյանքի մեջ հաջողության դուրերը իրար հետև է պիտի բացվեն, որովհետև այս թարախը պիտի անցնի մեր մեջ են, որովհետև այս վերքը պիտի փշշկվի, որ նախանցի պատճառով է, շատ ադեն մեր լուրջ հաջողության արգելքները մեկն է, անհաջողության պատճառները մեկն է, նախանցը, ինչու ինքը և ոչ թե ես, Գաղատացի 5:19 մինչև 21 հոնդեղը պարզապես գրեք գգարտակ հետո, հոնդեղը տարբեր մեղքեր թրված են, տարբեր մեղքեր, այնպիսի մեղքեր կան, որ սարսափելի են ադոնք, իսկ նախանց անունց մեջն է, նախանցն ու մարդասպանությունը իրար կողքի շարված կերտան, իսկ մենք ուշադրություն չենք դարձնել, գսենք ես մի ինչ մեղք կգործեմ, որ չեմ տրորել ոչ մի մրջուն ու կերկենք մենք, մրջումը չեմ տրորած, մեծահասակ մը կտեսնիս կպարծենա, եղեր եք հետդ, սիրելիս ես երբեք աչքս մեկ ուն ունեցվածքին չեմ տրած, ես մրջումը չեմ տրորած, թորնիկս, ընդհանրապես, վաո, լուրջ, չկա մարդ, որ ունեցած չլաս զգացումը, պարզապես չափերը կան, Հիսուսը եկավ այս աշխարհ որպես մարդ, սկսեց ընել այն բաները, ինչ որ պիտի ունենային այդ ժամանակվա քահանաները, Աստծո ընտրյալները, և այդ մարդիկ տեսնելով Հիսուսի երածները նախանցեցան իրեն, ինչու ինքը, ինչու մինչև հիմա մենք չէինք ներ ասպանը, նույնալ հիմա է, սկացեր եք, Եվ որ որև է հարանվանություն, որև է եկեղեցի աստու կործերը կնե, այնպես ինչպես որ կրված է աստվածաշունչի մեջ, մյուսները, մատները կտնգեն իրենց վրա կսեն աղանդավորները։ Եվ որ կքարոզվի համ մարծակ, ոչ մի վերևեն այսպիսի բան չկա, ճնշում չկա, որ կքարոզվի ապաշխարություն, որ կքարոզվի մեղքերու թողություն, որ կքարոզվի դևերեն ազատագրություն, որ կքարոզվին Աստծո հոգի պարգևները, եւ պարգևները պիտի հոսին, մեկը քան է աստեղը ինա, թպրտա, դիվահարված մեկը, փրփուրը բերան են երթա, 15-ը դև մեջ են ելել, գելենք երթան կսեն շեղված աղանդավորներ, ասոնք ինչ հիպնոս կնեն, կախարդություն է իրենց կովը, աս հայացքիս մեջ գիտես ինչ գրված է, հիմարիկ, Հիսուսի ժամանակ, որ դիվարները կբերեինք գնետեին Հիսուսի ոտքերու տակ և կթպրտային, տևերը մեջ են գելնեին, կսե Մարիամի մեջ են 7 հատ տև ելավ, մյուսներու մեջ են չեմ գիտեր քանի հատ, մյուսն ասավ լեգիոն է մեջը սսավ, լեգիոն է անունս, կսե ասի սա, որովհետև շատ էին անունք, դիվարված էր, կսե շխտանենա կպոգեր, ինչ կարծեք եթե հիմա այդպես տեսնեք, ինչ կկարծեք, մտերեք այս եկեղեցին ներս ու տեսնեք ինչ-որ մեկը ոստեղը դիվահարված գլուխը պատերուն գզարն է, աս պատեն այն պատ, ես տեսեր եմ աչկովս, իմ հետ է սա եղերը, իմ անցիս հետ չէ, ես աղոթեր եմ ու տևերը ելեր են, ինչ պիտի ասես, ասի ով է տեսնես, սատանայի ծառը է, սատանայի ծառան ձուն ես, որ չես հասկնար, որ ադի Հիսուսի հոգիով կնեմ, և Հիսուսի նսին տեսան, որ գնախանցին չեն գրնար Հիսուսին տեմպամանեն, Բեղձեբուղի հոգիով է, կփորձեմ այդօրված հայները, երևի Սուրբ Հոգիով առաջնորդված գելել է հետս, Բեղձեբուղի հոգիով գհանե սատանային, ինքնա Հիսուսը ասավ, սատանայով սատանա չես գրնար, օղլան, գլսես, այ տղա, աղջիկ ջան, թարգմանենք հայերեն, սատանայով սատանա չես գրնար հանել, Եվ որ ազատագրում տեսնես Հիսուսին փառք տուր, մեկ են աղանդավորները, ասնոնք, անոնք, ասոնք Սուրբ Գիրք են կգարտան, քիզ, բա որտեղ են կարտանք, ասոնց հագուստը տեսեր ես, շաբիկ կհակվին,
Բա ի՞նչ հակվի, մատի ունիմ։ Հիսուսը ի՞նչ հակվեր էր։ Քահանայապետի հակուստը։ Դու գիտեք, որ Հիսուսը քահանայապետն է։ Ով գիտե, որ Հիսուսը քահանայապետն է։ Պետերուն, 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 թագավորներուն, թագավորներուն, թագավորը։ Արքաներու արքան, մեծերու մեծը, աստվածներու աստվածը։ Պարզ հակվեր էր։ Ծափարեք Տիրոջը։ Օրդնյալ է Տիրոջ անունով եկողը։ Հալելույա։ Ասես Սավուղ եւ Դավիթ, Հովանես եւ Հիսուս։ Սավուղը մեկ գլուխ ամբողջ Իսրայելի ժողովրդին բարձր էր։ Հասակի հետ կապած նախանձելու առիթ չուներ։ Ոսուն մեռածի հասակին նա երանա։ Ընդհակառակ կրնան իրեն նախանձեին, բայց երբ որ եկա որ փղշտացնելու այդ պատերազմ պիտի մղեր, վախեցա վախկոտի մեկն էր։ Մտավ իր վրանը, ասա ով կրնա երթաս։ Հսկային հաղթել։ Տղա մեկ ասավ ես։ Կողքենսին ասա բարդին նա երելը։ Իր եղբայրները իրենցին, ասոր նա, դու ինչ գործ ունիս ոստեղը։ Բաբա ծկեր է, որ ոս եկեր ես։ Վերջ ինչ որ ձևով համոզվեցավ Սավուղը։ Սավա քնա, միայն թե անոր մի ազատ ինք։ Ես կմտածեմ հիմա Սավուղի ներսի այդ վիճակը, այդ հոգեվիճակը, որ թույլ տվեր ինչ որ պատանյակ մը կարմիր երեսներով եկեր է։ Գսի ես կերտամ ասոր ոչնչացնեմ։ Ասի ինչպես ելերը Աստուծո ժողովրդին գահայոյի։ Աստուծո ժողովրդին հայոյի Աստծո հայոյերը արդեն։ Գիտեք որ այդպես է։ Ասի ինչպես ելերը գահայոյի Իսրայելի Տիրոջը։ Ես պիտի ասոր հարցերը լուծեմ։ Ելավ գնաց լուծեց։ Հինց լուծեց եկավ, ժողովուրդը սկսավ երկ մհյուսել։ Սավուղը հազարներուն չարտեց, իսկ Դավիթը 10,000-ի բյուրերու։ Ահա։ Ոնդը Սավուղի սիրտին չեղավ։ Եգուր Դավիթ, ես քեզի պիտի սպանեմ։ Ինքը քեզի փրկեց, դու ուզես իրեն սպանես, որ իր անձ ավելի բարձրացավ, քան թե քուգդ, ուրախացի ցնցա, որ Իսրայելի մեջ այսպիսի զավակ մը ծնած է, Աստծո օգեով լեցված, տուր իրեն քո էստաֆետան, տուր իրեն, հանցնե իրեն, ասե, արժանի ես Դավիթ ջան, եգուր բարձրացնեմ, որ հաջորդ Իսրայելի թագավորը քեզի պես պիտի լա։ Վաո, փառքես Տեր, ասի ինչ մարդ ես տված։ Ինչ կարծեք, Սավուղը հարկվեր։ Եթե այսպես աներ, 100% ժողովուրդը պիտի Սավուղին ակովասաներ։ Ասեր, տեսակ ինչ սիրտ ունի մեր թագավորը, որ իր կողքը բարձացավ մեկ հզոր զավակը, Աստծո օձյալ Դավիթը, ասքան։ Բայց Սավուղ ուրախացավ իր վրա։ Իսկ ինքը ինչ ուզեց անել, ուզեց սպանել։ Հաջորդ համեմատությունը, Հովանես Մկրտիչ եւ Հիսուս նմանատիպ պատմություններ են։ Երրորդ գլուխ Հովանես Ավետարանի 22:30 Այս բաներեն յետքը Հիսուսը եւ իր աշակերտները Հրեաստանի երկիր եկան։ Հովանես 3:22-ից մինչեւ 30-ը կգարթամ։ Ինքը կգենար անոնց հետ մեկտեղ եւ մկրտություն կներ։ Հիսուս ինչ կներ։ Մկրտություն։ Ինքը իր ձեռքով չեր ներ, ուրիշ ավետարանի մեջ գրված է, բացադրված է, ինքը չեր նող, հապա իր աշակերտները, բայց ինքը ոներ։ Հիսուսը մկրտություն կներ։ Հիմա Հովանեսը գսե իր հետի աշակերտն է կրողը, իր սիրած աշակերտն է կրողը, գսե մկրտություն կներ։ Ինքը գենար անոնց հետ մեկտեղ ու մկրտություն կներ։ Հովանեսնալ Այենոնի մեջ Սաղիմի մոտ մկրտություն կներ, որովհետև հոն շատ ջուր կար։ Ուր է որ մկրտություն պետք ենեն ըստ ավետարանի։ Պատասխանեք։ Ուր է որ ջուր, ուր է որ արդեն պատասխանեցի։ Ուր որ շատ ջուր կար։ Ասեմ մկրտության համար տեղը մի շատ ջուր պիտի լա։ Ինչու գիտեք, որ թաթխվի մինչև վեր, թաղվի եւ հարություն առնի, ինչպես Հիսուս Քրիստոսը հորտանանի մեջ։ Ասի, անանք տվի։ Հովանեսն Այենոնի մեջ Սաղիմի մոտ մկրտություն կներ, որովհետև հոն շատ ջուր կար ու գուկային ու կմկրտվեին։ Վասնզի Հովանեսը դեռ բանդը դրված չէր։ Մկրտիչի մասին է խոսքը։ Այնադեն վիճապանություն եղավ Հովանեսին աշակերտներուն ու հրեաներու միջև մաքրության պատճառով։ Կամ մաքրության վրայով։ Աշակերտները գացին Հովանեսին ու անորսին։ Իր աշակերտները եկան իր քովը ու ասին։
Rabbi anika vor kezi et hortanani anti kovner vorun hamar tum vgayutyun tvir aha ink'e gmgrde yev amenk'e anor kertan Hovanes'e mgrdere Hisusin hortanani mej vgayutyunn al ink'e tver esere ase yerginken at sain lsvere amen inch yeger verchatsere hangarts ksksen bolor ashagertneri yertal Hisusikov isk Hovanes'i mort կքչանան աշակերտները երկու մարգարե են եկած հաշվեք մեկը մյուսին կմգրտե ես մեկումը կցեռնատրեմ ոստերը պատկերացուցիք մեկումը հովիվ կցեռնատրեմ եկեք ես մարգարե չեմ ասենք թե կոչումով մարգարեություն գնեմ երբ որ աստծո հոգին կործե բայց մարգարե չեմ հովիվ եմ կոչումով մեկումը կցեռնատրեմ հովիվ իրենա հովիվ կցեռնատրեմ ու հանկարծ հետո կտեսնին որ իր քովը 10000 մարդ կա դեռ իմ քով 100 մարդ կա ասորն ա իրենը Չորնան այն օրը, որ ես քեզի ձեռնատրեցի։ Ես քեզի ձեռնատրեցի, դու գիտեք ով ձեռնատրել այսօր։ Այս տղան։ Ամոթ կլեթե այսպես անեմ, ադի Սավուղի հոգին է, որ գուզե Դավիթին սպանել։ Սավուղի վրա եղած հոգին, Դևը։ Գլսեք թե չէ։ Տեսեք Հովանեսի պատասխանը։ Պատասխան տվավ Հովանեսը ու ասավ. Մարդ մը չի գրնար բան մարներ, եթե երկնքեն տրված չլա անոր։ Դուք ձեզ մեկը վկայեք ինձի համար, որ ասի, թե ես Քրիստոսը չեմ։ Եկեր են նախանցեցնելու, գիտար ամեն կանոր կով կերտան Հովանես։ Հիմա ինք ավելի շատ կմգրդե գոր քան թե թուն։ Քրիստոսը չեմ, հաբանոր արջև են գրգված եմ։ Օրտնյալ է տիրոջ աննով եկողը անոր հարցն ունի փեսան անիկա է բայց փեսային բարեկամը այսինքն ինքն է որ կգնա ու կլսի անոր մեծապես ուրախանա փեսային ցայինի համար ուստի ահա իմ ուրախությունս լեցված է ուրախացավ այդ լուրով Հիսուս է Հովանեսը ներողություն Հիսուսի վրա ուրախացավ Հովանեսը որ Հիսուսի մոտ ավելի շատ մարդ կերտա գսե ես Փեսային բարեկամն եմ, ես փեսան չեմ։ Ու տեսեք 30-րդ խոսքը, Աստված իմ։ Անիկա պետք է որ մեծնա, բայց ես բզդիկնամ։ Հիսուս պիտի մեծնա, իսկ ես բզդիկնամ, ոչ թե անի պետք է մեծնա, իսկ ես բիչորնամ։ Աս նախանցողներ իրենք իրենց ալ միշտ կանից են, գիտեք, չէ՞։ Դուք աստծո խոսքի վրա ավելի ուշադրություն դարձեք, օրհնյալ են երեխաներու ցայները, հալելույա։ Հիսուսի վրա գետրոնացեք։ Հալելույա։ Փառքես Տեր։ Մեր սիրտը Հովանեսի սիրտի պես պիտի լինի։ Ամեն։ Որ ուրախանա։ Եթե որ ինչ որ մեկը կբարձրանա։ Ոչ թե Սավուղի նման, որ երբ որ Դավիթը բարձրացավ, քանի անգամ փորձեց Դավիթին սպանել։ Քանի անգամ Նիզակով զարկեց։ Ու դուք գիտեք, թակավորները շատ դիբուկ էին, շատ լավ զորավարներ էին։ Միայն Աստծո զորությամբ ու Աստծո օրհնությամբ էր, որ Դավիթը ողջ մնաց։ Եթե որ նախանցի հոգիով գբռնվինք, ադի գտանե մարդասպանության ամենաքիչը մտքիդ մեջ։ Կարծես շատ հալելույա եւ ամեն չկա այսօր։ Մարդոց օգնենք, որ բարձրանան։ Քեզ միալ ավելի թող բարձրանան։ Ադեներ գտեսնիս հին ծառայողներ ինչպես նորերուն գնախանցին։ Ասում կով են որ ասում բարձրանան։ Ասի որտեղ են եկավ 3 շարաչ օր եկավ լինա այդպես ինչ չեր գնե։ Իսկ ես էլ չեմ լինի 20 տարեկան։ Ինչու։ Չէ որ դու ես աղոտած որ մարդիկ կան։ Հիմա ինչպես կսպանես իրենց քո մտքի մեջ։ Ինչպես կսես ես լա հիմա ես եմ դարձնողը բունդղան ես եմ ֆիլմի մեջի Ջեյմս Բոնդը ես եմ տա ասեք հետս միասին նախանցը լուրջ արգելք է որ մարդը օրհնված չլա Հիմա եկեք այդ արգելքները նայենք դուք մի զարմանակ ապշիկ, մարմնավոր, առողջական եւ հոգեվոր արգելք կա։
մարմնավոր առողջական եւ հոգեվոր լուրջ արգելք առակած 14:30 առակած 14:30 մարմնին կյանք է հանդարտ կամ ողջ սիրտը հանդարտ սիրտ ասես հանդարտ սիրտ փակագծերու մեջ գրված ողջ սիրտը ինչպես մարմինը գաբրի ողջ սրտով չէ այդ ողջն էլ հանդարտ պետք է լինի հանդարտ ասես սիրտըս պետք է հանդարտ լինի հանդարտ ասան գրելը բարգաստո հանդարտ թողելա քո սիրտդ հանդարտ կամ ողջ սիրտը մարմնին կյանք է բայց նախանցը ոսկորներուն փդություն բժիշկները ապացուցել են որ նախանցի պատճառով մարդու մարմնի մեջ կառաջանա թույն որը շատ վտանգավոր է ոսկորներու համար դու կսկաս որ ինչ որ բամը գլա երբ որ նախանցից ինչ որ բամը գլա մեջը դու նանդրամատիր ես արդեն լավ չէ դրամատրություն իջավ Ա թույնը ներսեց արդեն գելե։ Գլսես թե չէ։ Ա թույնը ներսեց արդեն արդատրվավ եւ ոսկորն էլ լավ չէ։ Աղցունգս։ Ասի, շահում ասի, ձունգս, ախ, աստեղս, աստեղս։ Ես ան քիչ մթադրոն խացա հիմա։ Որ դու հասկնաս։ Նախանցի պատճառով ոսկորներուն փդություն գլա։ Սի բժիշկները ապացուցեր են Աստծո Տարեր առաջ առակած սկսես գոր Սողոմոնի ադեներ Սողոմոն Աստծո հոգիով ներշնչված սերը նախանցող մարդու ոսկորները գրնան հիվանդանան գրնան փդին ոսկորները Հակոբոս 4:1-4 տեսեք ինչ վտանգավոր է ինչպես կրնա օրհնության արգելքը լա Հակոբոս 4:1-4 ուրգեն պատերազմները հարց դուրս է ուրգեն պատերազմները ուրգեն կռիվները ձեր մեջ չէ որ ձեր ցանկություններ են որոնք ձեր անդամներուդ մեջ կպատերազմին կցանկակ եւ չունիկ կսփանեք ու կնախանցիկ եւ չեք կրնար ձեր ուզածին հասնիլ կպատերազմիկ ու կկռվիկ բայց չունիկ վասնզի չեք խնդրեր ոստեղը մեկա դատարմը Ես կխնդրեմ, չունիմ։ Հա, կխնդրես։ Երրորդ խոսքը գսե, կխնդրեք ու չեք առներ։ Վասնզի չարաչար կխնդրեք, որպեսզի ձեր ցանկություններուն բանեցնեք։ Աստված ջան, ինձ հա տաղանդուր 6 տարեկանին քացի Հայաստան իրական է աս պատմությունը։ 6 տարեկանին քացի մեր քյուղեն ուրիշ քյուղ, չէ, մեր քյուղեն քաղաք երկար ժամանակ ճամպակ անցնեիք երթայի սորվելու դորե մի ֆա սոլյասի ասի սորվելու երթայի վերջը երգիրը քան տվավ ինչ բախտ է որ ես սովետի մեջ ծներ եմ չորցավ սոլֆեջոսա չորցավ նոթաներսա չորցան երբ որ գացի սորվելու ուսուցիչները բերանը բաց ծնողներուս ասին ասի տաղանդ է երաժշտական ասոր անպայման բերեք էլ ուրդեղ են գրցան տանել երգիրը փլավ սովետը մեռավ ու ես ա մնացի առանց երաժշտական կրթության բայց այսօր կփարապանեմ տիրոջ հալելույա տերը վերականգները գրնալ ասի ես դու նոր ես որ ես կսես գոր Սակ ինչ չեղավ։ Լավ չեղավ։ Ես չեմ նախանցիր իրեն։ Ես ամեն օր Աստծո փառք ուտամ իրեն համար։ Հալելույա։ Դունա փառք դուր Աստծո։ Ու ասանք հզոր ծառայող կա։ Ես Աստծո փառք ուտամ քո համար։ Դունա փառք դուր իմ համար։ Իրար չնախանցինք։ Ամեն մեկդ երանի ինձ մեկ 20 անգամ ավելի բարձր ու 100 անգամ ավելի բարձր էլա։ Ադե աղոտքս արդեն։ Ժամանակին եկա մեծ ասակներուն կքարոզեի քսեն քաս հայաստանցի տղան ինչ կարծ ունի ոստեղ ինքը չեն գիներ մեն ոստեղ եկեղեցի չկա մը որ շամուտի մեջ եկեն ոստեղ ինչ հողի վրա է դի սեք նախանցի կետնի վրա է նախանցի հողի վրա է 23 տարեկան է ինչ մորուկա չունի ընդհանրապես գոնե մորուկ ցկեմ
Պամ եղավ, սի Տեր իմ Աստված, շուտ ծերանամ, աս մարդիկ լսեն Աստծո խոսքը։ Տերը սա ոչ ոք թող չանարգեք ու մանգությունը, ես քու հետ դեմ։ Հալելույա։ Կխնդրեք ու չեք առներ վասնզի չարաչար կխնդրեք, որպեսզի ձեր ցանկություններուն բանեցնեք։ Շնացողներ չեք գիտեր, թե այս աշխարհի սերը Աստծո դեմ թշնամություն է, ուստի ով որ գուզե աշխարհին բարեկամը լալ, ինքզին Աստծո թշնամի գնե։ Կլսեք, ուրգեն աս սպանությունները, ուրգեն աս պարակտումները, կռիվները, ուրդեղ են են, նախանցեն։ Կսպանեք ու գնախանցիք և չեք կրնար ձեր ուզազին հասնիլ, Աստված կսե։ Աստված է խոսողոս։ Եկա դիմեցի ծառայողներուն հոս։ Կացի դիմեցի եկեղեցիները, սի եկերեմ, ծառայեմ, օգնեմ ձեզի։ Սին բարի եկերես, գնա ոստեղ։ Վախցանը սինաս տղան եկերը, մեր եկեղեցին քանդելու։ Ու չգրցան ինձի բարի կալուստսել, սին բերանով։ Բայց ամեն ձևով հրեցին, որ ես դուրս կամ այդ եկեղեցիները։ Քանի տեղ կացի, որ օգնեմ, սի տեղ մը ավլեմ, տեղ մը բամ մնեմ, ամեն տեղ նախանց, դու պիտի կաս մեզի օգնես։ Այնքան ցավալի է, հայտնություն մստացա այն օրը, գիտես ինչ հայտնություն, սի ժողովուրդ, փողոցը, եղբայրներով հետ կխոսենք, գսեի, ասանք նեղվելով, գսեի, եթե փողոցը աղդոտ է, ես եկել եմ այդտեղեն օգնելու, որ այդ աղդերը մաքրեմ, չպիտի ուրախանան հավաքողները, մաքրության աշխատակիցները, չի ուրախանան, որ ես ծարել, դու ինչու եկել ես կավլես ոստեղը, ինչու աղբերը կհավաքես տունալ։ Ժողովուրդ, հովական ծառայությունը գրեթե այսպիսի ծառայություն է։ Երտալ, տեսնել, աղբերու մեջ եղած մարդիկ, հավաքել իրենց, հոգևոր աղբերու մասին է խոսքը նաև, դիվահարներ, հայոյողներ, հարբեցողներ, այս մարդոց համար է մեկած, որ մաքրենք, միասին Աստծո հոգևոր, Տեր ինձի մաքրեց, ես ա նույնն էի, չեմ առավելացներ ինձի, որևէ մեկեն, նույնն է, ինձի մաքրեց, սա հիմա գնա մաքրելու։ Եկեր է մաքրելու, ինչու գնախանցիս տունակսես, տուն է իր բագաս, բուրջամուդի մեջ ուրիջ եկեղեցի չկար տունալ եկար հիմնեցիր, եկա, նորեն ես ավոգնեմ մաքրեք, ինչու գուզեք ինձի վրընտել, մի նախանցեք իրար հետ, մի ասին, երտանք արջև, օգնեք ինձի, ես ձեզիք օգնեմ, եկեր եմ ձեր ոտքերը լվալու, ինչ կա նախանցելու ինձի։ Հրոմայեցիս 13:13 Որպեսի ցերեք ադեն պարկեշտությամբ դդինք, ասոնք պատվիրաներ են, որ հիմա պիտի տրվի, որ ձեր հոգին բացվի, ասի ես հիմա իմ հոգիս կբանամ, որպեսի նախանցը իմ մեջ տեղ չունենա, եւ իմ մեջ եղած նախանցը դուրս գա եւ ելե իմ մեջ են, եւ ես այլևս նախանց չունենամ, այլևս մաքուրը լամ այս չար թևեն Հիսուսի անունով, ամեն, ինչպես ցերեք, որպեսի ցերեք ադեն, պարկեշտության պտտինք, ոչ թե անառակությունով ու գինովություններով, և ոչ թե խառնակ անգողիներով, այսինք պոռնակություններով ու պղծություններով, և ոչ թե հակառակությունով ու նախանցով, նայք ինչերն են իրար կողք դրված ու մենք կանդես ենք ասոր։ Սիրելներ, մենք մի լավ գիտենք, որ առաջին մեղքը հպարտությունն էր, որ հրեշտակը պարտվեցավ, հպարտություն, պարտություն, դեպի պարտություն, սատանան պարտվավ, արյուսյակ էր և ինգավ, բայց հպարտություն են առաջալ իր սրտի մեջ ինչ եկավ, գիտեք, նախանց, տեսեք, որի մասին կխոսիմ հիմա, ինչու ինքն է բարձր լեռներու վրա նստած, ես պիտի նստիմ, ու հպարտացավ, այս ուր հայտնություն ասի, հպարտություն ու նախանցը իրար հետ փող կապակցված են, և երկուքնա սարսապելի արմատ է մեր կյանքի ծախորդություներու համար, կլսեք թե չէ, գսե, տեսեք ինչ,
ցերեկատեն գսե պարկեշտությամբ պատտին անառակություն որ գինովություն էր խառնակ անգողիներ ինչ տեսակ անգողին ուզես պղծություն հակառակություն ու նախանց դեսիկ որոնք են իրար իրար այդ նույն եղբայրական հարտության վրա դրված առաջին պետրոս այ պետրոս 2:1-2 այ պետրոս 2:1-2 Ուրեմն մեկտի ցկելով ամեն չարություն, ամեն խափեություն ու կեղծավորություն եւ նախանց եւ ամեն չարախոսություն նորածին մանուկներու պես, ահա թե ինչ էր, ինչ կարող էին քիչ առաջ նորածին մանուկները։ Նորածին մանուկներու պես բանական ու անխարտախ կաթին փապակեցեք, որբեսի անով մեծնակ մինչև փրկություն։ Մինչև փրկություն։ Հանրապես նախանց պիտի չլա մեր մեջ։ Փաթախտ է նախանցը։ Փաթախտ ինչու անի ունի ես չունիմ։ Հենց ազատագրվիս կունենաս։ Երբ որ ազատագրվիս ունենալու սկիզբը կդնես։ Հալելույա։ Հակոբոս 3:10-17 ու վերջնալ կաղոթենք մենք ազատագրվելու համար նախանցել։ Հակոբոս 3:10-17 Միևնույն բերնեն գելեն օրդնություն ու անեծք։ Եղբայրներս պետք չէ որ այսպես լա։ Նույն բերանեն օրդնություն անեծք, հնարավոր չէ գսե Աստված։ Միթե աղբյուրը միևնույն բերնեն անուշ եւ լեղի գբխեցնե։ Միթե կարելի է եղբայրներս որ թզենին ցիտաբդուխ բերե։ Տեսեր եք դուզի ծառի վրա զեյթուններ ցիտաբդուխներ, տեսեր եք ոչ Կամ որդադուն գթուզ նմանապես կարելի չէ որ աղբյուրեմը աղի ու անուշ ջուր հոսի Ենթավերնակիրը կսիրեմ արևմտյան դայրենի մեջ վերին իմաստությունը ձեր մեջ իմաստուն ու խելացի ով գա Գարցնե Տերը ձեր մեջ իմաստուն ու խելացի ով գա թողանի գա բարի վարմունքով ցուցնե իր գործերը եւ իմաստության հեզությունով Ապա եթե դառն նախանց եւ հակառակություն ունենաք սրտերնուտ մեջ, մի բարձենակ ու ճշմարտությունը սուտ մի հանեք։ Այս իմաստությունը վերենիչած չէ։ Եթե հանկարծ մեջդ քեզ իմաստուն կգարձես, քան դիմացինդ կսես, ադի այդպես չէ ու հակառակ կենաս, ու քո հակառակության պատճառով եկեղեցիներ կքանտվին։ Քո հակառակության պատճառով երկպառակություններ ու կռիվներ կլան, բաժանումներ կլան, հիմական ուսմունք հաներեն, որ կբաժանեն եկեղեցիները կսեն Աստծո հոգին տվեր ասի մեզի։ Աստծո հոգին բամը չի տար, որ մենք հակառակվինք մարդոց ու պառակտվինք, բաժնվինք, քանդվինք, վերջանանք լեցու մարդիկ ալադոր պատճառով դժոխ երտան։ Աս ինչ է։ Եթե ուսմունք ունիս, հանդարտությունով, քաղցրությունով գուքաս քու ղեկավարի մոտ, կսես Տեր ինձ հայտնություն տվեր, ճիշտ է, լավ է, կգնասե, այսքան տարի է կաղոթեի, որ Տեր այդ հայտնությունը տա, տվեր է, վաո, եկուր իրար հետ մեր եկեղեցի կյանքը փոխենք։ Ոչ թե երտաս մյուսինս էս ասա, հովիվ ես վերջերս, ասիկը կարոզե, եկուր ես ավելի լավ բան պատրաստել եմ, եկուր նայր տես, ինքը չի գիտեր, ինքը հին գտակարան կարոզի, իսկ մեկ նոր գտակարան, նայր ինչ հայտնություններ ունի, ամենը տես ինչ էր կլան, իսկ ինքին չեր գնե։ Գուքաս էդես Ուֆ, այո, ճիշտ է, աչքերս փոցիր, ապրիս։ Ապրիս, ինչ հանճար ես, աչքերս բացիր, որպես եկեղեցին 40 մասի բաժնես։ Ու մեծամասն գեհեն երտանադունք։ Որ չհասկնա արդեն որու լսեն, որ մտնին Facebook-ներում էջ իրար ու դեն ու կրծեն ու կծրտեն իրար։ Երբեք Facebook-ի մեջ կռիվ չնեք, կոմենտներով կռիվ չնեք, ոչ մի բան չնեք։ Գեղեցիկ բան գա, գացեք, հանդարտ խոսեցեք։ Ես այս բանը չեմ ասացած, այս բանը ձեզ բացատրես։ Միթե այդքան նախանձ եք, միթե այդքան հպարտ եք, միթե այդքան ածնագետրոն եք, ձեր անձ այդքան շատ կսիրեք Հիսուսի անձեն։ Քանզի ու որ նախանձ ու կռիվ կա, հոն են անկարգություն ամեն չար բաները, բայց վերին իմաստությունը նախ սուրբ է։ Ասե վերին իմաստությունը սուրբ է։ Աստվարկածից պես չէ սուրբ է, սուրբ, անարատ է, հատուկ է, ընդրյալ է։ Կոմենտով որ ինձի գրեն մեր եկեղեցի թերություններ աս վերջերս YouTube-ի մեջ, բայց ծեր եկեղեցին գրեմ սիրելիներ, եթե դուք կցավակատ եկեղեցի համար, գացեք ծունգի եկեք, արցունք թափեք, ոչ թե կոմենտներով
Ադի սատանան է չարախոսողը։ Դուք միացերեք իրեն։ Լսեք ու շատ իր, ովքեր որ կոմենտով կգրեն, որպեսի շտկեն։ Կոմենտով չեն շտկեր երբեք։ Աղոթքով ու ծոմով կշտկեն։ Միշտ։ Հալելույա։ Ինչ կոմենտ։ Կցավաս։ Անսրբություն տեղը կտեսնի, սխալ փամը կտեսնի, աղոթեք նա իրեն լիդերինս շատ ներողություն ասպանը տեսերեմ։ Եթե գուզես ընդունե, եթե չէ, չէ։ Լիդերը ընդունեց Աստված հետը, չընդունեց նորեն Աստված հետը։ Դուն գլաս շատ լավ մեկը։ Մտերը սպառակ դելու համար հետևորդ կփնտրես տուն։ Follower։ Հիսուսը կխոսի իր follower-ներուն, սիրելիներ։ Հիմա սիրելի follower-ներ։ Նոր բառ է։ Չէ որ ինքսավ նոր պատվիրանը կուտամ, սիրելի follower-ներ։ Իրար սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի։ Միտե կմորնակ աս պատվիրանը։ Մեծագույնն է։ Ինչ որ գուզես քեզի համար, չեմ մորցանք, չէ՞, այդ պատվիրանը։ Հա, 7:12 Մատթեոս։ Մորցանք։ Ինչ որ գուզես քեզի համար անեն, թուներ է իրենց։ Գուզես որ կոմենտներով խայդարագնեմ քեզի։ Գուզես սկրինշոտ անեմ ու Instagram-ի, Facebook-ի մեջ պիղծ նկարները դու տնեմ, չեմ գիտեր, տելևիզիոնով մեկ ստատուս տնեմ քու պիղծ նկարները։ Չես ուզեր, միալներ նույն բաները, գնա մաքրե քու պիղծ profile-ը եւ պիղծ profile-ը։ Սիրդը։ Բոլոր սերինգ վերաբերի, բոլոր չի երկու։ Ներողություն։ Երկու սեր կա։ Գիտեք որ երկու սեր կա, թե՞ չէ։ Ով որ երրորդը հնարեր աստուծո մեջ է, սատանային է ինքը։ Ով որ գսե երրորդ սեր կա, աղջիկեն տղային զատ ուրիշ մեկը կա, ինքը սատանայի ճուդիկ է։ Հասկացանք, չէ՞։ Լսեցինք, թե՞ չէ։ Նույն բանը Հիսուսը գսեր։ Գսեր սատանայի ցակեր, դուք ձեր սատանա հորմե եք գսեր։ Գսեր թե՞ չէ՞ լսեր։ Իր հելևորդը ինչ պիտի ասի։ Իր հետևորդը ես եմ, նույնը ես պիտի ասեմ։ Իժերու ցակեր են, երբ որ գանեն ու գսեն, որ երրորդ սերը կա։ Custom, դու պիտի ընդրես որ մեկնես։ Իսկ անոնց պետք է չէ, հե, դե, վինք, Հիսուսի անունով։ Կոմենտային պատերազմողներում դի չէ, դե, վինք, որ կեղտ կպնդրեն եկեղեցիներու մեջ, նախանցի պատճարով, նախ իմանցը։ Կռիվ կա, անկարգություն կա, չանմեն չարպաները կա, բայց վերին իմաստություն նախ սուրբ է, ետ կխաղաղարար, խաղաղարար։ Խաղաղություն են պիտի հասկնաս, որ բան մաստուց մե։ Օ՜, խաղաղություն։ Ինչպես իշտիրակի մոտորը, որ գմարի։ Հա՜, այդ տեղին կսկսես, որ իշտիրակը աստուծո մեջ չէ։ Գնտակ, իշտիրակ աստուծո մե՞, կողության հետևանք է, չէ՞։ Չէ՞, որ մեկ հատ գմարի, ինչ ասես։ Հա՜, այնտեղ արդեն հետաքրքրական բաները կսկսեն։ Բայց վերին իմաստություն նախ սուրբ է, իդ կխաղաղարար հեզ հլու ողորմությունով ու բարի պտուղներով լեցուն ան կողմնակալ եւ անգերձ։ Իսկե ասկե վերջս է, ասկե վերջ։ Ինչ որ հադուկ բաներ եթե ելան հետս, ասոնք պիտի ելան հատկանիշ։ Հատկանիշ, նոր ուսմունք ունիս, հզոր պայթում մգնես, հեղափոխություն։ Քու հեղափոխության պատճառով վաղը չեմ ուսոր Հիսուսը գուքա։ Անանք հեղափոխություն մրեր ես, որ մեկեն հայտնակործեր ես։ Ամեն տեղ կքարոզվի ավետարանը, ամենը թևերեն կմաքրվին, աթեիստները բոլորը կդառնան աստվածաբաշտ։ Հա, հալելույա, հա, հա, հալելույա։ Եթե այդպիսի բան մնես, կիսվիր, բաժնեկցե ուրիշներուն հետ։ Ոչ թե դիր ուսե Հիսուսին պերողը ես եմ, աստղան է, օրդնյալը տիրոջ անունով եկողը։ Եվ օրդնյալը տիրոջը պերողը, ես որ չլա Հիսուսը չեր կար։ Արևտքիվ, արևտ շլոն, հալելույա։ Ազատագրում նախանց են, հենց հիմա կսկսի։ Հենց հիմա ազատագրում նախանց են, ասի ազատագրում նախանց են։ Ասի ես պիտի ազատագրիմ նախանց են և անոր ամեն հետևանքներ են։ Խոսքը կսե, ճանչեցեք, ճշմարտությունը եւ ճշմարտությունը ցեզի ազատ կարծակի։ Հիմա ճշմարտությունը կսեմ որն է։ Որն է ճշմարտությունը նախանցի հետ կապված։ Գաղատացի 5:24-26։
Գաղատացի 5:24-ից 26 ժամանակի հետ կապված գրե ու մեկեն լսե Գաղատացի 5:24-ից 26 Անոնք որոնք Քրիստոսինն են Ո՞վ է Քրիստոսինը թող ձեր բարձրացնի Մեծամասնությունը Ո՞վ է Քրիստոսինը Բոլորը Անոնք որոնք Քրիստոսինն են իրենց մարմինը խաչ կհանեն Ինչ կնեն Համե Աս վերջերս քիչ մի լավ չեմ լսել Ինչ ճիշտ կսեն ճիշտ կսեք անոնք որոնք Քրիստոսիններն են իրենց մարմինը խաչը կանեն բնական գրքերով ու ցանկություններով մեկտեղ հոգիով ապրինք կսե հոգիով հոգին համեմատ քալենք հոգին ինչ որ գուզե սնապարծ չլանք մեկս մեկ գրկրելով ու իրարու վրա նախանցելով տեսակ ինչ եղավ Անոնք որոնք Քրիստոսին են տեսակ ինչպես կնեն Գազատակրեց Եզյաս խոսքը Սնապարծ բարապաներու վրա բարձեցողներ պիտի չլաս Նոր խաչ չես կրնա բերես Հին խաչը գա արդեն միշտ եւ հավիտյան Քու անձդ հին խաչին պիտի կամես Քու ամեն բարապ ցանկություններով Գսե անոնք որոնք Քրիստոսիններ են Քրիստոսի պես կնեն Իրենց անձը խաչին կկամեն Իրենց ամեն ցանկություններով Չնայած Քրիստոսը այդպիսի ցանկություններ չուներ Լսեցիք Ասե Քրիստոնյայի վերին կոչումը հոգիով ապրիլ ոչ թե մարմնով մարմին հետ ինչ երես էս կցանգանա մարմին հետ կցանգանա կոմենտ գրել մարմին հետ կցանգանա ֆիլմեր դիտել վատ մարմին հետ կցանգանա ինչեր կցանգանա մարմին հետ ինքը գուզե երբ գուզե կցանգանա եկեղեցի երբ չուզե չի ցանգանա գուզե բդույտ կցանգանա գուզե եկեղեցի կցանգանա մարմնով դի չապրինք հոգի ինչ գուզես հոգին ասի գուզե վերջ հոգիով Մարմինները խաչ կհանենք Հիսուսի անունով գրված է ձեր համար գրված է ու իմ հալելույա Հոգիով ապրելը հոգի համեմատ քալելը սնապարծ չլալը մեկս մեկ գրկրելու փոխարեն կամ նախանցելու փոխարեն նախանցեն ազատ ապրելու ելքը գիտեք որն է Գետրոնանալ Հիսուս Քրիստոսի վրա Հիսուս Տեր դու ինչ կնեիր հիմա իմ փոխարեն Հիսուս Տեր Կորտնեիր, երբ որ մարդը ասի ունի, ես չունիմ, թող օրհնված լինի։ Դիմացինդ մեկ հատ ունի, մեկ հատ տունտուր։ Մեկ հատ տունտուր։ Այնքան ուրախանաս, ներսդ միայն քեզ ինչ լավ որ ուներ ինքը իմ եղբայրը քույրը, մեկ հատ ես տվեցի հիմա ինքը գրգնագին ունի, փառքես դեր։ Դե ինչ հրաշալի ասի։ Նախանցի դեմ շատ զորավոր զենք է, դունալ մեկ հատ դաս իրեն, երբ որ տեսնես ունի։ Ոչ թե տանեմ տան թող գիտնա։ Չէ, ադանք չէ։ Մի կադալ ես տամ իրեն։ Եվ որ երեխատ օրտնված լա կամ քույրդ եղբայրդ, ի՞նչ։ Չես ուզեր մի կադալ դուն տաս։ Գուզես չէ։ Մեկ եկերես սուրճ խմած արդեն։ Չես ուզեր մի կադալ դուն տաս։ Սս մի կադալ իմ հետս խմե։ Ատքան անգեղծությամ։ Ինչ որ բան մտածն է, ադանք սուրճի անգեղծությամբ դուր։ Գետրոնանալ Հիսուս Քրիստոսի վրա, ու շատ իրեղեք հիմա, ասե ով իմանց ու շատ իրեղիր։ Գետրոնանալ Հիսուսի վրա, անոր անձի ու արժեքներու վրա, Հիսուս Քրիստոսի անձի ու արժեքներու վրա, եւ դեսնինք, չշեղվինք Աստծո խոսքեն ու անոր մտերիմ հարաբերություններեն։ Ոստի այդպիսով մենք կունենանք 4 հատ ազատագրող պարզ ճշմարտություններ։ Աս ամեն ինչ եթե ենենք, կետրոնանանք Հիսուս Քրիստոսի վրա, Տեր, քո արժեքներ ինչքան բարի է երդում։ Ունեցողինալ կուտա էր, Տեր, անպարիշտի վրա է արև գծակեցնես, արդարիտ վրա է արևը գծակեցնես, նույնի ես պիտի լամ, քեզի պես ճիշտ։ Քու այդ մտերիմ հարաբերություններ ունենալով, կունենամ 4 հատ բան, 4 հատ ճշմարիտ ազատագրող քայլ։ Ուշադիր լսեք, ուշադիր լսեք։ Գիտեք ինչ պիտի հարցնակ, ով է Տերը, ով է Ան։ Ով է Անիգա։ Հիսուսը։ Ասի ազատագրող է, հա, ուշադիր։ Հենց հիմա նախանձենք ազատագրվիք դուք։ Ով է Տերը։ Մտածեք ով է Տերը։ Կրնակ փակագիծեր դուք փանակ, Տերը Ան է, որ ամեն ինչ ունի։ Տերը բարի է, Տերը ողորմած է, Տերն է, որ ամեն ինչ ունի ու
քու բաբան է ինքը։ Ինչպիսին է Անիգա։ Ինչպիսին է Տերը։ Մտածի ինչպիսին է։ Բարի ոռմած, քաղցր, տվող, առադացերն, չնախանցող, չկրկրվող, հա։ Ինչպիսին է Տերը։ Ասոն կասատեն, հենց հիմա դուք ասեղ կառնեք, չեք սկար դուք։ Հենց հիմա դուք աս հենց հիմա դուք ազատագրվիք ամեն նախանցի արմատներն, եթե չելեք դուրս ուզեք, նորեն գուզեմ։ Ինչպես կսե, ակա գերտա ակա։ Ակա գերտա տեղարան գսե, աշխատողին գսե, բժիշ կամ բարոն, ինձի ակահության դեմ տեղ դուր։ Բայց շատ։ Հասկացաք, ինքը ակա է, չէ՞, հա տեղն է շատ ուզեց։ Չլավ որ ոստեղ ազատագրվես, նախանցեն, ելես դուրս, նորեն ուզես։ Ուհ, մեկ հատ սիրածը ջիպերը մեկ հատ գանցնի, շխտաներով, թաթուներով, մեկը գսես, ուհ, մեռածին նա երելը։ Ես չունեմ, իսկ ինքը երկրորդը կգշե։ Ինչպիսին է Տերը։ Եվ երրորդ ազատագրող զորությունը գուքա, երրորդը։ Ով եմ ես տիրոջ մեջ։ Լսեք ժողովուրդ, ով եք դուք Քրիստոսի մեջ։ Ինչ ճապիրավունքներ դուք ունի Քրիստոսի մեջ։ Քրիստոս աշխարհի Տերն է, ով ես դուն Քրիստոսի մեջ։ Միթե աս երեք գեդեն հետո արդեն նախանցելու բան ունես, բայց չորրորդն էլ գուքա։ Եթե դուն ունես գոհացող սիրտ, շնորհակալ սիրտ, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ Տեր, որ ես ասի ունեմ։ Շնորհակալ եմ Հիսուս Քրիստոսի ադիալ չունենայի։ Ռեստորաններուն չնախանցես, այլ վերցնես հացիդ կտորը, բարձրացնես ու 5000 մարդ կգերագրես։ Քեզ Տեր շնորհակալ եմ այս կտորի համար։ Հիսուսը չեսավ, ասի ինչ բերիր տուն, չես տեսնիլ 5000 մարդ կա ոստեղը։ Աս երեխան խելքը դեղն է, ասի, ասով ցկեց որ բերե աս քանի մահաց ցուգը ու հացը բերե քովս։ Չես տեսնիլ 5000 մարդ կա, լոգիկը դուր է։ Անի մաուլ է։ Ասկա մարդ կա դուն բերերես երկու ցուկ, երկու հաց բերերես տվերես, որ ինչ են ամացի։ Հիսուս առավ սավ բերեցիր զավակս։ Աս քանի հատ ուներ տուն։ Վաո։ Գիտեք, այդ հրաշքի հիմքը բզդիկ երեխամը ստեղծեց բերելով այդ իր ունեցած բզդիկը բերեց տվավ Հիսուսին։ Հիսուսը այդ հիմքը ընդունելով հրաշքի համար գլխավորը կառուցեց այդ հիմքի վրա, սավ կկոհանամ Տեր, շնորհակալություն Տեր, շնորհակալություն, որ ասի ունեմ, այս մեկ կտոր հացին համար, այս բզդիկ սառնարանին համար շնորհակալություն, այս բզդիկ ջուրին համար շնորհակալություն, այս բզդիկ ցուգին համար շնորհակալություն, այս բզդիկ ամեն ինչին, իմ ընտանիքին համար շնորհակալություն։ Ու ինչ եղավ, ինչ եղավ, նահանցելի դառան, ինչ 5000 մարդ կերակրվեցավ, գոհություն, գոհություն ունեցածի համար, գոհացիր։ Ասանք հերացայմը կար դորադո էր անունը։ Երբ որ iPhone-ը ելա, որ ասանք մադով ասանք կներ, մարդիկ դորադո ունեցան, ասի մենք կալ ունենք iPhone-ի պես բան։ Միայն ադի հերելով էր, ասանք կներ գը մյուս էջը գթերտեր, սեղմ էր, դագը գոջակ կար ադոր, թաչ չեր, հա, թաչին դագը գոջակ կար, ադ կան որ զորավոր պիտի սեղմ էր։ Երբ որ դու նա դորադոն ունես, գոհացիր ադոր համար։ Լավ, անունը տնեմ Նոկիա, դորադոն չհասկացար, Նոկիա ունես, ով Նոկիա ունի, մեկ ոգի չունի, առաջ ունենք։ Դուն Samsung չեմ գիտեր ինչ ունիս, Ղ20 ունիս, Samsung Ղ20 է, մի նախանցիր iPhone ունեցողին։ Արդեն ես չեմ նախանցիր, ես չղայնանամ ով որ iPhone ունի։ Չի մա սիրեր։ My name is Samsung։ Ինձ ա չնախանցիս։ Լսես, ինձ ա մի նախանցիր։ Փառք ես Տեր։ Գոհացիր եղածով։ Գոհացիր եղածով։ Ամեն ինչ լավ գրլա։ Ինչ ունես։ Կետրոնացիր։ Աս 4 խոսքը։ Ո՞վ է Տերը։ Ո՞վ է Տերը։ Ո՞վ է Տերը, մեկ հատ մտածեր, հատկանիշները տուն տիր, Տերը ո՞վ է, ինչպիսին է Տերը,
ով ես դու տիրոջ մեջ եւ գոհացող սիրտ ուզած չուզած կունենաս արդեն 4-րդ կետը եթե արդեն գիտես ով ես դու տիրոջ մեջ ինչպես կգնաս այլևս նախանցից եկեք ոդկի գնանք ու վերջին ճշմարտությունը որ պիտի հրճակեմ աստված երբ որ ստեղծեց երկինքն ու երկիրը ասի քանի անգամ սեր եմ հիմա էլ գսեմ գսի ամեն մեկ ու ստեղծեց իր տեսակին պես իր տեսակին պես ցիտիկի իր տեսակին պես տեսերես ցիտիկի կողքով արծիվ անցնի ցիտիկը նայես չենա տեսնիր իրար տերևս մարդն է որ աս մտկերով գնդունի ու գնախանցի ամեն մեկ իր տեսակին պես ասա ես յուրահատուկ եմ ինչպես անցյալ անգամ ասի օրինակ գրնար չէ Ֆրունզիկ Մկրտչյանը Մհեր Մկրտչյանը բոլորին նախանցեր որ ինչ բզդիկ քիթ ունիք դուք բոլորդ նուր ճաշակով գոջագի քիթիկ քիթիկ ունիք բոլորդ իսկ ինքը քիթ իսկ ինքը իր քիթը կործածեց հզոր դերասանը լալու համար եւ հայտնություն ուներ շատ գեղեցիկ ծերն է բզդիկը իմը չէ մեծը բոլորի քիթերը բզդիկ են իսկ ես առավելություն ունիմ նույնիսկ դուք չունիք իմ քիթը ինչ որ ես ունեմ հալելույա քու շպիտը ով ունի քու ասակը ով ունի դու գիտեք որ ես միշտ երազել եմ հասակով լինել բայց վստահ զոհված կլայի եթե հասակով լինի որով կզարգեին ինձի հա անկիսկ կկալեի իմ համար խրամատի մեջ երբ որ զինվոր է հանգիստ կկալեի այդ հասակովները ինչ մեղք էին կարելի է չես էլ հալելույա ինչ լավ որ ես կարջեմ շուտ կհասնեմ գետնին մյուսնա թող կորան շուտ կհասնիք երկինք հալելույա նախաշ չկա ինչ լավ է չէ ես ինչ լավ է որ ես այսպեսին եմ մարդիկա չեն ավադար որ իրենք լավը որ այդպեսին են դեր գողքինիտ կնայս եւ կհամեմատվես դու այնքան հիասքան չես ասի ես այնքան հիասքան չեմ Այս հիմա կռնամ երկեմ չկա քիզի նման քիզ նման քիզ նման դունիս ան նման ա ճիշտ է ադի ճիշտ է ադի դուն յուրահատուկ ես ադի աստված քեզի գսե քեզի նման չկա փառք ես դեր իգիք մեր աչքերը կոցենք աղոտ կնենք մենք այս հաղորդությանը պիտի մոտենանք սրբված Մենք շատ հատ են չենք հասկացած որ հաղորդություն ընդունելու ժամանակ մենք պիտի մաքուր սրբված լինանք, աննախանց, անմեղ, քաղցությունով, Տերը իր շնորհքով, իր առատությունով մաքրեր է մեզ, իր արյունով մաքրեր է մեզ։ Այսօր այդ արյունը որ ընդունիս ներսդ շատ ոնց չեն եղած։ Ցավոք սրդի։ Այս քոցելու պատճառով։ Բայց այսօր նորեն կերպարանվինք Քրիստոսի մեջ, մեր ինքնությունները գտնենք, գիտնանք ով ենք մենք Քրիստոսի մեջ, ով է Տերը։ Յուրահատուկ է Տերը։ Դունալ իր մեջ յուրահատուկ ես։ Հալելույա։ Փառք ես մեր Աստված։ Օրհնյալ ես դուն Հավիթյանս Հավիթենից Տեր։ Շնորհակալ ենք Տեր, որ այսպիսին է ստեղծած մեզի։ Մենք կգոհանանք։ Գոհություն կմատուցանենք քեզ Տեր, որ այսպիսին է ստեղծած։ Նայելով հայելի մեջ Տեր, գիտնալով որ մենք ունենք թերություններ, մենք ասենք Ինչ հրաշալի եմ ստեղծված ես։ Գոհացիր։ Մյուսներու թերությունները տեսնելով մի գոհացիր։ Գոհացիր ինչպիսին որ դուն կաս եւ ավելի կմեծնաս, ավելի կշատնաս, ավելի կգեղեցկանաս, ավելի զորավոր կլաս, ավելի մտերիմ կլաս Աստծո հետ։ Տերը թող օրհնի քեզ հենց հիմա, քո գոհությունով։ Ասա ես ազատ եմ։ Ամեն նախանցին ամեն ատելություններին թող մարդիկ ինձ մեծ բարձր լան որ ավելի լավ փառավոր են տիրոջը ես ալ նայեմ իրենց ուրախանամ աղոթեմ իրենց համար ուրախ եմ որ եղբայրս կորտնվի ուրախ եմ որ քույրիկս կորտնվի փառք ես Տեր որ կորտնես քրոջս եւ եղբորս ինձ մեծ ավելի Տեր դու իմ հայրն ես։
Ես քո մեջ զորավոր եմ։ Դու ամեն ինչ կնես, որ մտածես տալու համար եւ ոչ թե վերցնելու համար։ Տավողն ավելի զորավոր է, քան առնողը։ Տավողն ավելի երանելի է, քան առնողը։ Ասե մեր Տերը։ Տերը չի նախանցիր, որ մենք կունենանք։ Տերը տվող է, տվող, տվողն ավելի շատ ունի։ Տվող եղիր, երբ որ կտեսնի ուրիշները կունենան տուն, տվող եղիր։ Ուրիշը տվավ տար տուր, ունին կտալ ավել ծուր, տուր, տուր, տուր եւ տուր։ Տուր, տվող եղիր։ Տվողն ավելի երանելի է, քան առնողը։ Տվողն ավելի հարուստ է, քան առնողը։ Իսկ մեր Տերը տվողներուն տվողն է, հալելույա։ Հալելույա, օրհնեցեք Տիրոջը, ծապ տվեք Տիրոջը, արժանի է։ Օ փառք ես Հիսուս, օրհնապանված եղիր, հալելույա։ Շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր։ Գաղութեմ Հայր Հիսուս Քրիստոսի անունով մաքրե, սրբե եղբայրներուս, քույրերուս, Տերի Աստված ամեն նախանցի արմատներեն, ամեն այդ դիվային կապանքներեն թող այդ թևերը հեռանան Հիսուսի զորավոր անունով։ Օ Հիսուս Քրիստոսի անունով Տեր, գործես Սուրբ Հոգի, գործե աստեղը։ Հալելույա, քրե բարի բա շեկերե մո սանդարալա կիրալա բադա։ Տեր իմ Աստված, օրհնե ամեն մեկուս, ինձ մեզ սկսած Տեր, թող մեր մեջ չլա նախանց, թող մեր մեջ չլա բաժանում, թող մեր մեջ չլա երկպառակություն, թող մեր մեջ չլա անցի փառք Հիսուսի անունով։ Միայն ու միայն քո փառքդ պիտի լա Տեր, ազատագրե Տեր քո հպումը, հենց հիմա ազատություն կբերի ամեն մեկուն Հիսուսի զորավոր անունով։ Հալելույա, Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի Աստված, հենց հիմա, հենց հիմա տպիր ամեն մեկու սրտին, ամեն մեկու մտքին Հիսուսի անունով։ Ամենակարող Աստված Տեր, մենք հենց հիմա օֆսաններ կհրճակենք ամեն մարդոց համար, ամեն մարդոց համար, ովքեր որ Տեր ինչ որ բան ունին, որի համար պետք է փառք տան Տիրոջը եւ ասեն, օրհնյալ ես Տեր, օրհնյալ ես Տեր, օրհնյալ ես Տեր, օրհնյալ ես Տուն Աստված, որ եղբայրս, քույրս կմեծարե քեզ, որ Տուն շնորհեր ես իրեն այսքան տաղանդ, այսքան հարստություն, այսքան գեղեցկություն, այսքան ունեցվածք։ Օրհնյալ ես Տուն մեր Աստված, շնորհակալ եմ Տեր, որ Տուն կօրհնապահանվիս, կփառավորվիս այն բանի համար, որ Տուն եղբորս եւ քրոջս օրհներ ես, եւ ինքը կգոհանա եւ այդ գողությունը կբարձրանա դեպի քեզ Տեր։ Ես ազատ եմ, ես ուրախ եմ ամեննախանցեն, ես ուրախ եմ, առանցին եմ ամեննախանցեն, ես ազատ եմ ամեննախանցեն, ես ուրախ եմ, ես քո մեջ եմ Տեր, ես կուրախանամ ուրիշի ունենալով, ես կուրախանամ, երբ որ ինչ որ մեկը կբարձրանա, ես չեմ ուրախանար, երբ որ ինչ որ մեկը գինա, որովհետև քո սիրտդ կտրտմի եւ ես քո գդեմ տունի մնես, ես քո սավակն եմ Տեր, ես չեմ կրնա ուրախանամ այն բանի համար, ինչի համար որ դու ընդխուր գլաս Տեր։ Հալելույա, բարք ես Տեր, բարք ես Տեր, եղեք ազատ ամեն տեսակ նախանցներեն, ամեն տեսակ թշնամիներեն, նախանց թշնամի է, շատ զորավոր արմատ է չորտություններուդ համար, շատ զորավոր արմատ է, հարցերը լուծած ես, հենց հիմա ոտքերուդ տակն է ամեն նախանցի արմատ, դու ուն Տիրոջ զորավոր զավակն ես, հարք ես Տեր, հարք ես Տեր, դու զորացնես քո զավակներուդ Տեր, դու նենց հիմա կզորացնես այն անգեղծ մարդոց, աննախանց մարդոց, որոնք որ ուրախ են հենց հիմա ուրիշներու հաջողության վրա, Տեր իրենք չունին, Տեր իրենք չունին, բայց ուրախ են հենց հիմա, եւ այդ ուրախությունով ամեն ինչ ունին իրենք։ Աչքերդ բաց, սիրելիս, գիտես, այո, այսօր սուրբ ծնունդ չէ,
բայց դեր ինձի պատկերը մի հիշեցուց եւ որ հերովտեսը լսեց որ հրեաներու թակավորը ձները ինչ որոշում արավ նախանցեն ինչ որոշում արավ գացեք սպանեք այդ երեխային այդ ելերը որ իմ գահի ստիրանա ինչ կպատկերացնեք ինչպես կպատկերացնեք եթե հերովտեսը ասեր մեսիան ձներ է Եկեք հոգ տանինք ինքը մեծնա եւ Իսրայելի համար հոգ տանի Փառք ես Տեր որ պատի վրիր Մեսիա Մեսիան իմ օրը ծնի Կարող պատկերացնեք Հերովտես ինչպեսի թակավոր պիտի կոչվեր Կարնակ ասեր պատիվ է սրաց Տեր որ քու Մեսիան քու որդին կամ Տեր պատիվ է սրաց որ դուն իմ ժամանակ կմարմնանաս Պատմության մեջ պիտի մտներ այդ մարդը։ Իր բարեսրտության պատճառով։ Պատմության գիրկը պետք է մտներ։ Փառք ես Տեր, որ առիթ եմ ունեցած քո Մեսիային դիմավորելու ես։ Պիտի Հիսուս մեծնար եւ Հերովտեսին ասեր Հերովտես ջան։ Ես ո՞ չեմ եկած քո գահին նստելու համար։ Իմ գահս ոստեղը չէ։ Ես ոնդեղը ցկեր եմ երկնայինը, որքամ քո գահի տիրանամ։ Ավլիցի պատկերացնեք ինչպեսի թակավոր գլար ինքը իսկ հեթանոս մոգերը ինչ էին եկան մեծարելու միայն աստղ մնային տեսած եկան մեծարելու ինչ ասես տվին Հիսուս Քրիստոսին շատ հարավանություններ կմտածեն որ Հիսուս աղքատ էր ինչպես էր Հիսուս աղքատ եթե այդքան մոգ Իրեն ոսկի, զմուրս, արծա, ամեն ինչ տվին Հիսուսին։ Ով չէր գիտեր, որ Հիսուս հարուստ է։ Ով չէր գիտեր։ Գիտեք, որ Հիսուսը հարուստ էր շատ։ Լավ որ ձեր բարձրացնող չէ, Հիսուսը շատ հարուստ էր։ Թե չան խոսք ինչպես պիտի գրվի, թե ան որ շատ հարուստ էր, աղկատացավ որ դուն հարստանաս։ Այդ աղկատությունով։ Մերկացավ որ չմերկանաս։ Ամեն ինչ ինքը ուներ, ամեն ինչ չունեցավ որ դուն ունենաս։ Փարքեստեր, կրնաս փարավոր ես Տիրոջը։ Եկեք ծափարենք Տիրոջը։ Հալելույա! Փարքես Հիսուս։